Սաշուշինը հայ ազգի վերածննդի խորհրդանիշ դարձած պատմական Արցախի վարանդա գավառի հինավուրց քաղաք ամրոցը։ Իր երկարյա պատմությամբ Անդրկովկասում մշակութային, քաղաքական և տնտեսական կարևոր նշանակություն ունեցող Շուշին այսօր էլ պահում է իր ավանդույթները։ Այդ պատերազմյան այս շրջանում էլ ապրում է մշակութային կյանքով։ Հենց այստեղ պատմության դարավոր փորձություններ տեսած քաղաքում է ծնվել Արցախի հերոս, ոսկե արծիվ շքանշանի ասպետ գեներալ գնդապետ Սեյրան Մուշեղի Օհանյանը։ Սա Անդրկովկասում 19-րդ դարից հայտնի Շուշիի ռեալական ուսումնարանն է, որտեղ կրթվել և իրենց մանկավարժական գործունեությունն են ծավալել հայ ազգի շատ նշանավոր մտավորականներ։ Խորհրդային տարիներին այս պատերը նույնպես պահպանել են կրթական օջախի նշանակությունը։ Շուշիի հանրահայտ ռեալական դպրոցը 1921 թվականից դարձավ մանկավարժական ուսումնարան։ Եվ տասնամյակներ շարունակ այնտեղ էին ուսանում ոչ միայն տարածաշրջանի բնակիչները, այլև մոտ ու հեռավոր քաղաքներից ու գյուղերից եկած երիտասարդները։ 1955 թվականին ուսումնարանն իր դռները բացեց Գորիսեցի Մուշեղ Օհանյանի առաջ, իսկ երկու տարի անց Քարինտակ գյուղից երիտասարդ Լաուրայի։ թվականին իրար համակրող զույգը կազմեց ընտանիք, և նույն թվականի օգոստոս ամսին էր երիտասարդ մանկավարժներին գործողեցին Շամխորի շրջան Սպիտակ Շեն գյուղ։ Երկու ամիս անց Մուշեղ Օհանյանին զորակոչեցին սովետական բանակ։ Իսկ երիտասարդ ուսուցչուհու հանդեպ այնքան մեծ էր գյուղացիների հոգատարությունն ու հարգանքը, որ նա երբեք միայնություն ու օտարություն չզգաց։ Ուստի աշխատեց Սպիտակ Շենում այնքան, ինչև որ հանգամանքները ստիպեցին նրան գալ Շուշի։ Մարտի վերջին արդեն գնացի ֆիզ, տեղափոխվեցի Շուշի։ Հուլիսի 1-ին ծնվեց Սեյրանը։ Հերագրեցինք հայրիկին, որ որդի ես ունեցել, ուրախացա, ինքն էլ հեռագիրող արկեց, շնորհավորեց։ Ծառայության 3 տարիների ընթացքում Մուշեղ Օհանյանին ընդամենը 2 անգամ է հաջողվում տեսնել որդուն, այն էլ արձակուրդների ժամանակ։ Առաջ անգամ, որ եկել եմ, արդեն կամաց-կամաց քայլում էր, մատիցս բռնում էր, քայլում էր։ Երկրորդ անգամ, որ արձակուրդ եկա, ասեմ, արդեն վազվզում էր։ Բանակից, որ լրի վերադարձել եկել եմ տուն, արդեն 3 տարեկանի մեջ խելոք, ասող, խոսող և այլն։ Բանակից, որ եկել եմ, ծխում էի, ծխախոթանեցի, որ ծխեմ, մեկել ասեց, պապա, տանը մի ծխի, դուրս եկա բալկոնում ծխեցի, դա եղել է 65 թվականի փետրվար ամիսը, այդ օրվանից մինչև օրս ես տանը չեմ ծխել։ Փոքր ժամանակ շատ բաներ ուներ Սեյրանը, այնքան փոքրուց մակրասեր, կոկիկ, ընկերների հետ խաղալու ժամանակ ընկնում էր գետնին, ցավի մասին չէր մտածում, շորերի մասին էր մտածում, վայ, շորերս կեղտոտ ես, մամաս կջղայնանա։
1965 թվականին մանկավարժներին նորից գործողում են Շամխորի շրջան, բայց այս անգամ Աթաբեկ գյուղ։ Քանի որ տեղի ութնամյա դպրոցում մաթեմատիկայի և ռուսաց լեզվի մասնագետների կարիք էր զգացվում, և 3 տարեկան որդու հետ Օհանյանների ընտանիքը բնակություն է հաստատում Աթաբեկ գյուղում։ Փոքր երեխաներ, բայց դպրոցից չեմ կտրվել, աշխատել, և Սեյրանը այնքան խելացի երեխա էր, որ քույրերին պահում էր, մենք գնում էինք աշխատանքի։ 1969 թվականին տեղի ութնամյա դպրոցն է հաճախում նաև Սեյրան Օհանյանը։ Փոքրիկ գողտրիկ գյուղեր, այնպես որ բոլոր իրար ճանաչում էին, շատ մտերիմ էին, շատ նաև հոգատարային այն մարդկանց նկատմամբ, ովքեր այդտեղ էին դրսից, օրինակ մեր ընտանիքի նկատմամբ, եթե տասամյա դպրոց լիներ, գյուղը և գյուղացիների համերաշխությունը այնքան բարձր աստիճանի էր, որ մենք կարող է պատահել, երբևիցե չտեղափոխվեինք Հայաստանի Հանրապետություն։ Ի սկզբանե Հայաստան տեղափոխվելու մտադրություններ կային, հատկապես երեխաներին թերի միջնակարգ կրթությամբ չսահմանափակելու առումով։ 1974 թվականին ընձեռվեց այդ հնարավորությունը, և Օհանյանների ընտանիքը տեղափոխվեց Հայաստան, Նայիրիի շրջանի Մրքաշեն գյուղ։ Ժողկրտբաժնի ինձ հրամանատվել Մրքաշենի վրա, և եկել եմ Մրքաշեն, Մրքաշենում բնակարան ստացել ու մնացել էստեղ ապրել ու ապրել, մինչև ես էստեղ ենք ապրում։ Լինելով խիստ ուսուցիչներ, Օհանյանները բնավ էլ խիստ ծնողներ չէին, բայց թե որդու մոտ դեռ մանկուց նկատված կարգապահությունը, կազմակերպվածությունը, մեծերի նկատմամբ հարգանքը և աշխատասիրությունը ինչի արդյունք էր, դժվար է ասել։ Շատ լավ էր սովորում, բարձր գնահատականներով, ռուսաց լեզվի ուսուցիչը ամուսինս էր, պատրաստվում է, որ պիտի շարադրություն գրեն։ Միխայել Շոլոխովի «Սուդբա չելովեկա» դասն էր։ Ես տուգական տետրեր ձրկիս վերցրած, գնացի դասարան մտա, տեսնամ դասարանում 2 հոգ են ընդամենը, մի աղջիկա, մեկ է Սեյրանը։ Ես ուրեն, սրանք 2-ն էլ կմկմում են, դե ես մի քիչ խիստ ուսուցիչ եմ եղել, ոչ թե խիստ մարդ, այլ խիստ ուսուցիչ։ Հետո ջղայնացի ասի, բա դուք ինչ չեք փախել, դուք ինչ եք մնացել ստեղ։ Սրանք 2-ն էլ գլուխը կաղկցեցին։ Ուսուցիչների մի մասը Սեյրանին օրդորում են, դու ինչ ես մնացել, բա ինչ անեմ, պապայից վախենալուց չեմ փախել ես էլ։ Առանձնապես մեծ էր սպորտի նկատմամբ նրա սերը, և բազմաթիվ մրցույթներում գրանցում էր մեծ հաջողություններ, հատկապես դպրոցում վերջին տարիներին ամեն առավոտ 5 կիլոմետր վազքը անկախ ամեն ինչից պիտի կատարվեր։ Ստեղից քանաքարավան 5 կիլոմետր է, ձյուն կլինի, անձրև կլինի, կարկոտ կլինի, կապ չունի, պիտի գնային այդ իրենց նորման վազքը կատարեին, և կոպվում էին, և ինքը շատ կոպված էր։ Բնականաբար հնարավոր չէր, որ գերազանց գնահատականներով սովորող ու կարգապահ երիտասարդի մեջ, ով անտարբեր չէր հատկապես հայ ժողովրդի պատմության, գրականության, ռազմագիտության և այլ առարկաների հանդեպ, չարտահայտվեր հայրենասիրությունը։ Դասարանի աշակերտներից միակն էր, ով հանձնարարված շարադրությունների ցանկից ընտրել էր ազատ թեմա, իսկ թեմայի վերնագիրն էր հերոսություն։ Մտքով այդ վազելով քանաքարավան գնալու գալու մտքի մեջ ծակելա այդ թեման, ինքը շարադրելա մտքում, շարադրել ու գրել էր, հերոսության մասին ա եղել։ Մեր շենքերի դիմացը հողուն, հողամասուն էինք, դե ամռան ամեսներին ես վեր էի կենում, գնում ջրում, բանանում, բայց պատահում էր օրեր, որտեղից վեր էի կենում, որ գնամ ջրեմ, մեկ էլ տեսմի Սեյրանը դուռ բաց ներս մտավ, այդ տղա ջան, ես որտեղից ես գալես, գնացել եմ հողամասը ջրել։ Այ բալամ, բա դու ժամի քանիսին ես վեր կացել գնացել հողամասը ջրելու համար, առնվազն մի ժամ ու կես, 2 ժամ հարկավոր է, ասեց այդ ժամին էլ գնացել եմ, ժամի 4-ին եմ գնացել։ Այսինքն ինքը բնավորությունն էր, երբեք չէր թողնի, որ ես նեղություն կրեմ, շատ աշխատասեր էր։ Դեռ 8-րդ դասարանից ամառային արձակուրդներին ընկերների հետ աշխատում էր գյուղի տնտեսությունում, իսկ 9-րդում արդեն Երևանում։ Եվ առաջի աշխատած վարձը, որ ստացավ, եկավ, ասեց, պապ, քեզ համար մի զուգ կոշիկ եմ առել, իմ առաջի աշխատավարձն է, երբեք չեմ առանում, պապ ասեց, քեզ համար մի զուգ կոշիկ եմ առել,
երեք տարեկան էր։ Ասում էր, «Մամա, գիտես, որ մեծանամ, մենից եմ դառնալու»։ Իսկ Սուսաննան, մեր մեծ աղջիկը, բժշկուհի, որ ես գողերին բռնեմ, բերեմ Սուսաննա սրսկի։ Իմ ստացվել է զինվորական դարել, մեր աղջիկն էլ դեղագործա դարել։ Մանուկ հասակից, այսպես համազգեստավոր մարդկանց նկատմամբ ես հատուկ հարգանք էի տածում և միշտ մտածում էի, որ մեծանամ կլինեմ համազգեստավոր կամ ոստիկան կամ զինվորական և արդեն իսկ վերջին տարիներին, երբ դպրոցում սովորում էի, հատուկ սերը առաջացավ զինվորականների նկատմամբ, այն ժամանակ կար հաղորդում, ծառայում եմ սովետական միության Սլուժուսարեցկում Սայրուզում։ Ոչ մի հաղորդում բաս չէր թողնում։ Այդ հաղորդում հենց որ սկսում էր, ոնց որ հիմա մենք զինուժն ենք ուշադիր նայում, ինքն էլ դա էր, ուշադիր սկզբից մինչև էր նայում էր։ Եվ դա էլ մեզ դերակատարություն ունեցավ, որովհետև հաղորդումները այնքան հայրենասիրական էին և այնքան ոգևորիչ էին, և այդ ամեն ինչը տեսնելով ես որոշեցի ընդունվել ռազմական ուսումնական հաստատություն։ 1979 թվականին Սեյրան Օհանյանը ընդունվում է Բաքվի բարձրագույն ռազմական համազորային ուսումնարանում և 1983 թվականին ավարտում այն, ստանալով լեյտենանտի կոչում, համազորային հրամանատարի պաշտոն, ինչպես նաև թրթուրավոր մեքենաներ շահագործող ինժեների մասնագիտություն։ Լեյտենանտ Օհանյանը նույն թվականին ծառայության է անցնում Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունում տեղակայված խորհրդային զորախմբում։ Ծառայելով որպես պարտաճանաչ, բանիմաց և օրինակելի զինվորական, շատ հաճախ էր արժանանում հրամանատարության գովեստի խոսքերին։ Շատ ժամանակ չանցած, Սեյրան Օհանյանին վստահվում է Վաշտի հրամանատարի պաշտոնը։ Մասնագիտական առաջընթացի բոլոր գրավականներն ապահովված են, իսկ ընտանիքի ապագան Գերմանիայում կառուցելու հնարավորությունը ձեռքերում։ Սակայն հայրենիքում տիրող իրավիճակը չէր կարող անտարբեր թողնել կադրային հայ սպային։ 1988 թվականի հուլիսին սեփական դիմումի համաձայն Օհանյանը տեղափոխվում է Անդրկովկասյան զինվորական օկրուգ, 23-րդ մոտոհրաձակային դիվիզիա, որը տեղակայված էր Կիրովաբադ, Գանձակ քաղաքում։ Անկասկած չէր կարող ինձ չհետաքրքրեր, չհուզեր այն իրադարձությունները, որտեղ էին ունենում Լեռնային Ղարաբաղում և ինքս ծնված լինելով հենց Ղարաբաղի Շուշի քաղաքում ցանկություն ունեցա գործողել Կովկասում տեղակայված Սովետական Միության զորախումբ։ Քանի որ 23-րդ մոտոհրաձգային դիվիզիայում իր հրամանատարությամբ գտնվող Վաշտը կադրային էր, ընդամենը մի քանի զինվորներով, ուստի մեկ շաբաթ այնտեղ մնալուց հետո խնդրում է հրամանատարությանը տեղափոխել իրեն Ստեփանակերտում տեղակայված 366-րդ մոտոհրաձգային գունդ։ Այսօր սա Պաշտպանության բանակի Վազգեն Սարգսյանի անունը կրող զորամասն է, նախկին խորհրդային միության 366-րդ մոտոհրաձգային գնդի տեղակայման վայրը, որտեղ 23-րդ դիվիզիայից տեղափոխվում է Սեյրան Օհանյանը։ Գնդում կային ծառայող հայազգի շատ սպաներ, որոնցից մի քանիսը նույնպես գիտակցաբար տեղափոխվել էին այստեղ, նրանց համախմբված և գաղտնի գործողությունները մեծ աջակցություն պիտի ունենային արցախյան գոյապայքարին։ Շատ շատերեք այն, Մովսես Հակոբյան, Վալերի Չիչյան, Հայրիյան, Վաչագան։ Առաջին օրվանից երբ մենք սկսել ենք բնակարան վարձել, ստացվել է այնպես, որ այն նկուղը, որը վարձել է ինքը, դրա կողքի նկուղը վարձել ենք մենք, մեր մյուսի գյուրոջ հետ միասին։ Եվ առաջին օրվանից մենք հարևանություն ենք արել ինքը որպես Գերմանիայից եկած սպա, այդ նորամուծությունները մարտական պատրաստության առումով ինքը այնտեղից բերել է և նպատակասլաց ուզում էր դնել զորամասը։ Ծառայության այս փուլում Սեյրան Օհանյանը Վաշտի հրամանատարից շատ արագ հասնում է մինչև մոտոհրաձգային գումարտակի հրամանատարի պաշտոնին։ Սա երիտասարդ հրամանատարի կյանքի թերևս ամենապատասխանատու, ամենաբարդ ու ամենավտանգավոր փուլն էր,
Քանի որ ընդհատակյա աջակցությունն արդեն իսկ մեծ թափ առած ազգային ազատագրական շարժմանը խորհրդային բանակի սպայի համար շատ ռիսկային էր։ Այս ժամանակ Արցախի ժողովրդի հույսը եղել է 366-րդ ոնդը, եւ մենք որոշակի աջակցություն ցուցաբերում ենք ժողովրդի հավատարմությունն ապահովելու համար։ Եվ որ մենք Գանձասարում անդրանիկ պատարագը մատուցեցինք հոկտեմբեր 1-ին, 89 թվականին, Սեյրան Օհանյանը զիվոներ է տրամադրել, ուզբեկներ, ռուսներ, որոնք եկել են Գանձասարի շրջապատում, տեղակայվել են, որպեսզի մեր պատարագը անդորը ապահովեն, բայց այնպես արել, որ ղեկավարությունը չիմանա, բայց մարդը գնացել այդ քայլին։ Ընդհատակյա աջակցությունը տեղի ուժերին, ջոկատներին, քաղաքական գործիչներին բավականին օգուտ է տվել, որ մենք ես եւ իմ ծառայեկից ընկերները ծառայելով 366-րդ գնդում աջակցել ենք այն առումով, որ գտնում ենք, որ այն ժամանակվա սովետական բանակը պետք է ժողովրդին պահպաններ այն միջոցառումներին, որ մասնակցում էին խորհրդային միության զորքերը ռեժիմի պահպանման, անվտանգության ապահովման խնդիրներում։ Կյանքում լինում են պահեր, երբ կանգնած ես լինում ընտրության առջև։ 1989 թվականի հունիսի 18-ներ Ֆրունզեի անվան ռազմական բարձրագույն ակադեմիան ընդունված մայոր Օհանյանը հաջորդ առավոտյան ընտանյոք հանդերձ պետք է տեղափոխվեր Մոսկվա զինվորականի ապագա կարիերան շարունակելու նպատակով։ Այս ամենի համար բոլոր պայմանները ստեղծված էին, ինքնաթիռի տոմսերն էլ գնված։ 18-ին եկավ, ձեռքերը ոնց որ ասում են գրպանում, պալեոյի հագուստով, ես ասացի, Սեյրան ջան, բա քո շորերը տուր, քո վերջապես չմտան, քո պարադնի բանը, կարողա թողել ես այրապորտում, արդեն ես սենյակում նստել էինք հաց բան գցել եւ այլն, մեծ եղբայրս էր, իր քերին էր, շնորհավորեցին, որ ընդունել ակադեմիա, հաջողություն մաղթեցին իրենց կենացով եւ այլն, հետո կանգնեց, ասեց, հորեղբայր քերի, ես չեմ գնում, ասեց, Մոսկվա, ես վաղ հետ եմ դառնում նորից Ստեփանակերտ, ոնց չես գնում, մի խոսքով վրեն ջահայնացավ եւ հորեղբայրը եւ քերին, Ղարաբաղը ասեց պատերազմա, ես Ղարաբաղի ծնունդ եմ, ասեց, ոնց թողնեմ պատերազմը, թե գնում եմ սովորելու, ես բայոյ օֆիցեր եմ, ես պետք է մեր ժողովրդի կողքին լինեմ եւ նրանց օգնեմ, ասես տղ, ես անելիք շատ ունեմ։ Նախապատրաստական աշխատանքները գնում էր, ամեն օր ադրբեջանցիները Ստեփանակերտն էին գնդակոծում, Շուշվից էին գնդակոծում։ Թեև չհայտարարված, բայց պատերազմն իր բոլոր դասական կողմերով տեսանելի էր։ Դեռ խորհրդային տարիներից Ադրբեջանը հոգացել էր, որպեսզի Արցախի բոլոր կարևոր ճանապարհները, որոնք կապում էին միմյանց թե գյուղերն ու շրջանները, թե մայրաքաղաք Ստեփանակերտը, անցնեին ադրբեջանական բնակավայրերով, որոնք էլ շատ արագ վերածվեցին կրակակետերի ու օմոնականների ռազմական բազաների, եւ խորհրդային իշխանությունների թողտվությամբ ու աջակցությամբ կատարվում էին սարսափելի ոչռագործություններ խաղաղ բնակչության նկատմամբ։ Այս ամենը բնականաբար ազդում էր 366-րդ գնդում ծառայող ոչ միայն հայ, այլև օտարազգի զինվորականների վրա։ Նույն իրավիճակում բնակչության հետ գտնվում էր նաև 366-րդ մոտորադրիկային գունդը եւ գնդի ողջ անձնակազմը, եւ նրանք էլ էին ինչպես լծված, ինչպես ամբողջությամբ, շատ դեպքերում նաև ատելությամբ այն գնդակոծությունների նկատմամբ, որ իրականացվում էին տարբեր Ստեփանակերտի շուրջ տեղակայված բոլոր բնակավայրերից։ 8:30 утра, за несколько минут до нашего приезда, вот в этот дом попал реактивный снаряд. Тепло, да, сейчас? Горячо так. Сейчас без 5:11, 19 февраля. Только что третьим залпом реактивных снарядов накрыло территорию воинской части, находящейся в городе Степанакерте. Такими снарядами били сюда 366-й полк. А вот еще, смотрите,
Это тот же снаряд, который мы здесь нашли, на территории полка. А вот эта крыша жилого дома, где жили офицерские семьи, и туда попал тоже снаряд, и оттуда тоже выносили раненых. Этот вертолет кружится уже над городом не один час. Он не может сесть свой там в полку в 366-м, где стоит гроб уже четвертый день. Потому что ведется все время обстрел с азербайджанской стороны именно по вертолетам. Вот в таких ящиках мы отправляем своих солдат, которые погибли после этих обстрелов, так называемый груз 200. Вот эти укрытия отрывают наши солдаты, чтобы как-то можно было спастись от снарядов град. Սովետական միության բոլոր ազգություններից կային եւ ինձ նրանք էին ասում, որ պետք է անպայման տեղի բնակության աջակցենք, այնպես անենք, որ ասենք գնդակոծությունների ընթացքում զոհեր քիչ լինեն, անհրաժեշտության դեպքում ապահովենք ժողովրդի անվտանգությունը. Երբևէ կարող էր պատկերացնել 17-ամյա պատանին, երբ ընտրում էր զինվորականի մասնագիտությունը, որ տարիներ անց կհայտնվի ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին. Եվ իր գիտելիքները կծառայեցնի հարազատ ժողովրդին եւ հայրենի հողին։ Երբ Սերան եկավ, ասեց, ես գործ ունեմ այնտեղ կատարելու, ասի ինչ գործ ունես։ Ասեց, պապ, մեր երիտասարդները բանակային ծառայությունը թեկուզ անցել են սովետական բանակում, բայց պատերազմական բանը նրանք չգիտեին։ Սպայը հարկավոր, որպեսզի նրանց ուղղություն ցույց տա, ինչպես զենքը բռնել, ինչպես պաշտպանվել, որ ուղությամբ եւ այլն այս մանրունքներն ասեց, նրանք չգիտեն, ես մենակ իհարկե ասեց, ես չեմ, ինձ նման եւս մի քանի հոգի կան, մենք պետք է նրանց օգնենք, որպեսզի պատրաստվեն, զենք չունեն, ստից մտից զենքեր են։ Ինքը զենքը տրամադրում մեր տղաներին, զինամթերքը տրամադրում։ Նույնիսկ մի անգամ դեպք եղավ, իր տրամադրած գնդացիրը շուրքենդի ագուն չէր ուզում իրեն հետ վերադարձնի։ Ես ստիպված եղա Խոցխայից բերել մի գնդացիր տալ տղաներին, որպեսզի Սերյան Օհանյանը խնդիր չունենա բանակում։ Ես գիտեմ, օրինակ Դաշուշենի կամ Շուգենի ջոկատի աջակցությունը, Վանքի ջոկատի աջակցությունը, Շահումյանում գտնվող տղաների աջակցությունը, քանի որ բոլորն էլ գաղտնի են անում, որտեղ այն ժամանակվա խորհրդային պետության այդ հնարավորությունները շատ մեծ էր վերահսկելու։ Վերահսկման արդյունքները շատ շուշացան։ Պարբերաբար Ադրբեջանի լրատվամիջոցները հնչեցնում էին Սերյան Օհանյանի անունը։ Ադրբեջաներին լեզուն ես հասկանում եմ եւ հաղորդում եմ, որ մայոր Սերյան Օհանյանը ֆիդայիններին աջակցում է Ադրբեջանի դեմ։ Ադրբեջանի հերոստատեսությունից եմ տեղեկացել, որ 366-րդ գնդում կա ոման մայոր Օհանյան, որի նկատմամբ Ադրբեջանի ուժային կառույցները քրեական հետապնդում են իրականացնում, վերագրելով նրան մեր ջոկատայիների զենք զինամթերքի մատակարարման հարցերում, եւ 366-րդ գնդում ծառայող հայերին համախմբելու առանձնակի կոչեր հնչեցնելու։ Еще я слышал, что азербайджанцы за его голову $1 000 000 давали в то время. И начну меки Дзимрана, радио если слышите, вот азербайджанцы не ре к вечерен баваканы мец гумар, я те наран гетнен Сейран Оханянин. Сейран Оханяна соворели ад Баку кагакум, а еще Бак видем патеразме хайтарарет. Мяин ирен хайтни наркнеров. Սերյան Օհանյանը շարունակում էր խորհրդային հրամանատարությունից գաղտնի աջակցել անզեն ու անպաշտպան բնակչությանը։ Вот из Шуши вот видно, оттуда азербайджанцы днем и ночью обстреливали город. Там у них град стоял, танки, пушки, минометы. Село Кыргызжан тоже всегда под огнем был. У нас тогда не было ни автоматов, ни пушек, ни танков. И по ночам Сейрам Мушевич выводил технику с полка, лично сам, сидя в башне, косил огневые точки азербайджанцев.
Մի քանի անգամ լսում էինք, որ խոսում են Սեյրանը զրահատեխնիկան գնդից հանեց և կոբրա դիրքից աչ։ Այս տնակը երկհարկանի տունը, որ երևում է, այդ ուղությամբ դիրքավորում էր և որպես կարևոր նշանակետեր գնդացիրների հակառակորդի, դեմի բլրի, ձախից և բոլոր գետերը խոցում, ընդվորում, թե ինչ աշխատանքների միջոցով իմ համար առ այսօր պարզ չէ։ Они по ночам приезжали, чтобы азербайджанцы не видели, что это советская техника. И под утро возвращались в полк. Ոգևորի չէր շատ, որևէտև որսորդական հրացաններից սկսել էինք, ու հանկարծակի զրահատեխնիկա է մեզ օգնում. И потом уже слух пошел, что благодаря ему эта техника выходит и стреляет по азербайджанцам. Մի քանի անգամ այսպես լսելով Սեյրան անունը, մենք ուրախություն ենք ապրում, զգում ենք, որ թիկունք ունենք. Որպես հոգևորականներ Գանձասարում ունեինք տեղակայված հեռակապի կետ, որտեղից մենք լսում էինք այն ամենը, ինչ որ տեղի է ունենում ռազմաճակատում տարբեր ուղղություններով, քանի որ Գանձասարը ինքը բարձունքում էր, հեշտ էր այս ամենի չկարգավորվում, և բազմից մենք հեռակապի միջոցով լսում էինք, թե ինչ գործողությունների մասնակից է նաև Սեյրան Օհանյանը, 26-ի դեպքերի մենք ականջալուր էինք տարբեր ուղությունները, երբ որ ինքը մասնակցում էր տարբեր բնագավառերի ազատագրմանը։ Ինքնապաշտպանական ուժերի առաջնային խնդիրը թշնամու ռազմական հենակետերի և կրակակետերի վնասազերծումն էր։ Մալիբելու, Ուշչիլար, Կրկժան 1992 թվականի հունվարի վերջին կազմակերպվում է Ստեփանակերտի Կրկժան թաղամասի վերջնական ազատագրման գործողությունը։ Սեյրան Օհանյանի ղեկավարությամբ մի խումբ տղաներ հետախոզության նպատակով կարմիր ամբարի ուղությամբ հասնում են մինչև անտառի խորքը, անցնելով չորս կողմից շրջապատված ադրբեջանական գյուղերով։ Սեյրան Մուշոյիչ ասում է, պետք է այնքանով իսկ խորանանք թիկունք, որպեսզի ամենից վերևի մասից Կրկժան թաղամասը տեսանելի լինի և կարողանանք ճիշտ օպերացիան մշակենք, որ հաջողությամբ պսակվի։ Գործողությունները նրա ղեկավարությամբ իրականացնելով գալիս ենք 26 դիրքներ համարվում, այս խիտ անտառը բլրի, որ երևում է, մինչ անտառի մեջ և տեղից, ինչպես որ տեսնում եք, ամբողջ Կրկժանը տեսանելի է, մենք ներքևի թաղամասից էինք բարձրանում ճակատ, ինչպես նաև Ստեփանակերտի հյուսիսային կողմից, և փարքաստու ազատագրելով Կրկժանը մենք նաև Ստեփանակերտ քաղաքի բնակիչների հանգիստ ապահովեցինք, ընդ որում առանց կորուստի։ Իմ համար շատ զարմանալի էր, երբ ինքը դեռևս այդ թվականներին արդեն քարտեզից էր խոսում, նշումներ մոտանալով։ Мы тогда не профессионалы были, кроме стрелять ничего не умели. А он нам объяснял, показывал по карте, все как положено. թվականի վերջին խորհրդային միությունը փլուզվում է։ 92-ի սկզբին խորհրդային զորքերի 366-րդ մոտորաձգային գունդը հեռանում է Լեռնային Ղարաբաղի հանրապետությունից։ Երբ արդեն խորհրդային զորքերը պետք է թողնեին Արցախը,
եւ 366 գունդը եւ սահմանապահ զորքերի հադրութում դեակավը եւ ներքին զորքերը, որոնք ամենտեղ էին եւ ամենուր եւ առաջադրանք էին կատարում ճնշելու ոչ թե ահաբեկող օմոնականին, այլ պաշտպանող հային։ Այդ ժամանակ արդեն այլ ընտրանք չունեին տղաները եւ պետքա գործեին բաց, պետքա գործեին ազատ։ Եթե չգործեին այն հրամայականով, որ պետք է փրկել այդ ռազմական տեխնիկան, որ վաղը պետք է ինքնապաշտպանության մարտերում կատարի առաջադրանք, միգուցե մենք ոչինչ չէինք ունենա։ Այդ օրերին էր, որ ես արդեն դեմ առ դեմ ճանաչեցի Ցերան Օհանյանին։ Թե ինչ աշխատանքների միջոցով նա կարողացավ այնպես անել, որ գնդի սպառազինությունը մնաց մեր ձեռքին։ Когда они выехали, всю технику они вывезли, спрятали, потому что тогда слух был, что русские десантники придут, уничтожат эту технику. Они по районам вывезли, спрятали все под его руководством. Գնդի երեք գումարտակները ժրամասի տարածքից հանվել էր, տեղափոխել են տարբեր շրջաններ։ Մի գումարտակ տեղափոխվել էր Բալուջա գյուղ, Ցերան Օհանյանը Խնածախի դպրոց, մյուս գումարտակը Չանախչի։ Ակադի Վանչը հարավը կանչեց ինձ, ասեց Բալուջայում դեսանտ է իջել, ես զորամասը եկել են տեղափոխեն, տանեն, հանեն Ղարաբաղից։ Ես եկա երկու ուղազով լցված 15-20 մարտական մեքենաների մեխանիկ վարորդներ, ինձ ուղարկեց Խնածախ գյուղ Օհանյան Սիրանի գումարտակի տեխնիկան բերելու։ Տղաներին վերցրեցի գնացի Խնածախ գյուղի դպրոց, դպրոցի բակ մտա, արդեն ամբողջ գումարտակի տեխնիկան խոտ տված վիճակում կանգնած էր կալոնայով։ Մենք իրար ողջունեցինք ու Օհանյան Սիրանը հրաման տվեց իրանց զինվորները դուրս եկան տեխնիկայից, ես նստեցի առաջի մեքենան, մնացած տղաները սախ ու կալոնայով վերցրեցի եկա Ստեփանակը։ Գնդի ցրվելուց հետո Ցերան Օհանյանը նախկին ենթասպաներից կազմում է ջոկատ, որն էլ արդեն ինքնապաշտպանության ուժերի կազմում իրականացնում է տարբեր մարտական գործողություններ։ Ցերան Ուշեղից Սազդալ գրուպո из бывших офицеров прапорщиков 366-го полка. И я 6-й роты перевелся к нему в эту группу. Ցերան Օհանյանի հրամանատարությամբ ջոկատը իրաջակցությունն է ունենում հատկապես Շահումյանի եւ Ասկերանի ինքնապաշտպանական մարտերում։ Ասկերանից ներքև կա այսպիսի մի փոքր ժայռաբլուր, որը որ կոչվում է Լաչին Ղույ։ Դրանից աջ ընկած, այսպես երրաբլուրի նման տարածք կար հատված, որ գնում էր դեպի Նախիջևանի գյուղը, բավականին բաց տարածք ունեինք եւ այդ երրաբլուրի հատվածում ենթասպաներից կազմած ստորաբաժանումներ պաշտպանությունն իրականացրեց։ Ցերան Օհանյանը հավաքելով կամավորականը մոտավորապես 40 հոգի օգնության է հասնում Շահումյանի ազատամարտիկներին։ Մեր գյուղը շրջափակված է մի շարք ադրբեջանական գյուղերով եւ ճանապարհները բոլորը փակված էին։ Իրավիճակը լարված էր։ Ցերան Օհանյանը իմանալով այդ, մի քանի անգամ ճանապարհից թեքվել է, Շահումյան գնալուց թեքվել է, եկել են գյուղ եւ ֆիդայիններ էին այն ժամանակ։ Բոլորը ուրախանում էին, ոգևորում էր մեր տղաներին։ 1992 թվականին արդեն սկսում է ռազմական գործողությունները, իսկական ռազմական գործողությունները հարաձիկներով, հարասայլերով, ՀՄՄ-ներով։ Օգտագործելով իր ողջ ռազմական ներուժը, թշնամին բոլոր ուղղություններով ցանկանում էր ճնշել ինքնապաշտպանության ուժերին։ Բայց որքան էլ նա գերիշխող լիներ, մեզ փաստացի պարտադրված պատերազմն արդեն վաղուց ինքնապաշտպանական մարտերից վերածվել էր նաև ռազմավարական լուրջ գործողությունների։ Ազատագրված էին բնակավայրեր ու լրացված էին մի շարք կարևոր կրակակետեր, որոնք շրջափակման եւ կրակե օղակի մեջ խեղտել էին գրեթե ողջ Արցախը, բայց արչևում դեռ մնում էր մահաբեր ու ավերիչ կրակակետերից ամենախոշորը։
Հարազատն ընդավայրն ազատագրելու զգացումը թերևս ամենավեհն է զինվորականի համար։ Եվ միայն պատերազմը կարող է ստիպել, որ ծննդավայրը տնկալես որպես թշնամական հենակետ, մահաբեր կրակակետ, որի լրացման պիտի ամրապնդվեր պատերազմում մեր հաղթանակի և թշնամուն սեփական ուժերով հաղթելու հայ մարտիկի անկոտրում հավատը։ Այսօր եթե յուրաքանչյուրին հարցնես, ամենամեծ տպավորված մարտական գործողությունը դա Շուշիի ազատագրման օպերացիան է, իմ մեջ դա անկասկած տպավորվել է, ոչ միայն նրա համար, որ այն հանդիսանում է իմ հայրենիքը, ես այնտեղ եմ ծնվել, այլ նաև, որ անմիջական մասնակիցն եմ եղել օպերացիայի նախապատրաստման, պլանավորման, հետախուզության, հարձակողական գործողությունների ուղղությունների ուսումնասիրման, ուժերի և միջոցների, հաշվարկների ձևավորման, ապահովման խնդիրների։ Սեր Իսուսի Քրիստոսի Եղիցին ձեզ, ընդ մեզ, ընդ ամենեսյանս, ամեն։ Աստված օրհնի, ողջությամբ ձեզ տանի դեպի հաղթանակ։ Օրհնեցինք, որպեսզի Աստծո բանակը և գունդը հրեշտակած մեզ հետ լինի։ Мы выполняем волю армянского народа. Мы его передовой отряд, мы его солдаты, и мы должны выполнить волю. Мы победим. Болор зимурнер вот вырвать. Болор нет. Патрастен хахтелу. Демен кахахта. Касказчика. Касказчика. Ед мгаритерчика. Алинтранчика. Орпец храманатар. Инграманак. Орпец анзнаворцион. Орпец ղեկավար, ես կարող եմ ասեմ, որ այդ բոլոր հիմքերը կային, որ ինքը կարողանում էր դա ղեկավարել բոլոր մարտական գործողություններով։ Եվ ամենա իր դժվարին, ամենա իր երբ որ իրան դրսևորեց, այդ Շուշի ազատագրման հենց օպերացիաները։ Ինքը 4-րդ ուղղության ջանհասան, քեսադար ուղղության հրամանատարն էր, ամենակարևոր ուղղություններից մեկը, և մեծ հաջողությամբ կարողացավ իր առաջ դրված այդ խնդիրները լուծել։ Երբ արդեն իրականացվում էր Շուշիի օպերացիան, որը իր մեջ ներառում էր նաև Քյոսալար, Ջանհասան, Կարակյավ ուղղությունները, մենք գործում էինք Սերյան Օհանյանի անմիջական ղեկավարության ներքո։ Я помню, когда началась Шушинская операция, Սերյան Մուշեղիչ нас вызвал, сказал 20 человек добровольно будут участвовать в этой операции по направлению Джанасян Кёселер, который он был лично командующий этого направления. Когда мы собрались в Балудже на базе, мы думали, что он останется там в штабе. Потом на исходную мы увидели, что Сейрам Мушевич приехал на исходную, сидел в башне БМП-2, поддерживал наше прикрытие для продвижения вперед, для взятия огневых точек в селе Джанасан. Давай, давай. И он открыл огонь по их позициям, чтобы мы без потерь могли подняться на высоту Джанасан. Потом там мы попали в бой. После того, когда меня ранило, со мной еще двое ребят наших друзей. А мы не знали еще, что в Шуше происходит. Урема, если мы танк лини, если мы БМП иран, это лиц, это мер офен, мер офен. Если хачер лини иран сбора, это мер офен. Вот сейчас кацар. Сгушатру, дзерон. Անընդհատ մենք կապի մեջ էինք, հարավանտարական կետից կապի մեջ էինք, ուր է հասել, որ ուղղության վրա է, ինչ գծի վրա է, որ բարձրանքում է, քանի հոգի ունի, կորուստներ կան, թե չկան, այդ բոլոր դրվածները ինքը չէ կարողանում են մեզ հաղորդել։ Իմ հարվածի ուղղությունը դա եղել է շրջանցող և շեղող հարված, որպեսզի հիմնականում հակառակորդի իրենց ուժերը նաև փորձեն այդ ուղղությամբ։ Մի ասենք, ես չեմ իմ աչքով տեսել, ոնց է կռվում, ոչ էլ, բայց ես գիտեմ, որ ինքը ձենքը ձերքին էր առաջ էր գնում զինվորների հետ, որպես հրամանատար, ուրեմն ցույց էր տալիս, ոնց պետք է լինի պատերազմի ժամանակ։
մեր ժամանակ էդ էր, եթե մենք օրինակ ցույց չտայինք, չէին կարողանա այդքան հաջողությունների հասնել։ Այդ էր կարևոր իր բան, որ ինքը իրան համարում էր, ոչ թե մենակարանատար են եւ զինվոր։ Потом Сейрам Ушевич Парац передал, что Шуша уже наша. Наши силы уже вошли в город. Все ребята от радости начали плакать. Անկասկած այդ մարտական գործողությունը, որի ընթացքում մենք կարողացանք մեր զինվորների հետ միասին, հրամանատարների և զինվորների այսպես կուռ համախմբման անձնազորության շնորհիվ մագլցել այդ ժառերն ի վեր և մեր հակառակորդի ստորաբաժանումները տեղում այսպես խոցել, ոչնչացնել շատ շատերին և նաև խաղաղ բնակչության համար միջանցքը ապահովելով նաև ազատագրել հայրենի ուրց մեր բերդաքաղաքը։ Ունսուներկու թվականի հունիսից թշնամին ակտիվացրեց իր մարտական գործողությունները ռազմաճակատի ողջ երկայնքով։ Օգտագործելով նախկին խորհրդային միությունից առյուծի բաժին ձեռք գցած ողջ զին տեխնիկան և մարդկային ռեսուրսները, արդյունքում անկում ապրեց Շահումյանը և թշնամին մխրճվեց Մարտակերտ։ Այրագույն այս ժամանակահատվածում Սեյրան Օհանյանը գտնվում էր Կարմիր շուկայի ուղությամբ։ Ինքնապաշտպանության ուժերի ղեկավարության որոշմամբ շտաբ մեկնում է Դրմբոն։ Տեղի է ունենում հայկական ուժերի վերախմբավորում և կազմակերպվում է Մարտակերտի պաշտպանության ճակատը։ Հուլիսի 3-ին ես արդեն գտնվում էի Դրմբոնում։ Շատ դաժան մարտական գործողություններ էին Մարտակերտի ուղությամբ ծավալվող բոլոր մարտական գործողությունները։ Կարելի ասել, որ Սարսանգի այդ հովիտը և նրա շուրջ տեղակայված բոլոր բնակավայրերը Ադրբեջանի կողմից գրավել էին։ Իհարկե բացի Դրեմբոնից, որտեղ որ մեր շտաբն էր տեղակայված, հատուկ հաշվարկներ իրականացումից հետո այդ ճակատի ղեկավար մնացի ես և Ֆելիքս Գզողյանը։ 13 Սերյանը լսում է։ Я вас ничего не слышу. Сейчас Сархавент. Эта операция в жаманак, или Иран трассовый, смотрите, хмут, раманатар,
եւ կարողացանք մեր կարճ ժամանակահատվածում ազատագրել քիչան սրխավեն այդ տարածքը։ Հունիսի 12-ին հակառակորդը մեծաթիվ ուժերով մի քանի անգամ գերազանցում է հայկական ուժերին, հարձակման է անցնում քիչանի ուղությամբ, արդեն ճանապարհը կտրել էին քիչանի գերեզմանացներով իրանց հրասայլերը, ՀՄՆ-ները, հետևակայիններ մոտավորապես 400-500 հոգի։ 13-ին առավոտու սկսվում է անհավասար մարտը, չի հաջողում հայկական ուժերին ետ վերցնել Քիչան գյուղը։ 15-ին Սեյրան Օհանյանի ղեկավարությամբ մշակում է օպերացիան և հայկական ուժերը 4 կողմից հարձակման են անցնում։ Ինքը Քիչանի ուղությամբ էր գնում, որ պիտի հասնի մինչև Սրխավեն, հիմնական իր ուժերը։ Երկրորդ ուժը գետի ափով էին գնացած, որ կարողանանք ինչ վերցնել ծովակի մեջ։ Եվ նա որպես հմուտ կազմակերպիչ յուրաքանչյուր ժամ ռուպիի իր անելիքը դիտեր, վերադասավորելով հայկական ուժերը, առաջերդին փակում է Սրխավեն գյուղի ներքնամասը, որտեղով թուրքերը պիտի փախնեին։ Եվ մարտը սկսվում է, հակառակորդը թողնելով մոտավորապես 130-140 դիակ, 6 հատ հրասայլ, 2 ՀՄՄ և տարբեր մարտական մեքենաներ փախուստ է դնում։ Եվ այդ հաջողության հասկանք, բանավան ինքը, ինքը երբ որ բարձրունքի վրա կանգնեց, ես զգացի, որ հաջողություն ենք հասել։ Հայրենակիցներ զրուցակիցը մարտակերտի շտաբի հրամանատար Սեյրան Օհանյանը, ձեր մարտական հաջողությունների մասին։ Վերջին մարտական գործողությունները մեր եղել են այն, որ հուլիսի 3-ից սկսված ադրբեջանցիների կողմից գրաված մեր մի քանի մոտ տասնյակ գյուղեր այս 15 օրվա ընթացքում մենք կարողացանք նորից վերագրավել, նորից մաքրել ադրբեջանցիներից։ Դրանք այն գյուղերն են, որոնք ձգված են Սարսանք լճի կողքերում, սկսած Վաղուազ գյուղից, Վաղուազ, Գետավան, Հաթերք, ամենախոշոր գյուղը Ղարաբաղի, Զագլիկ, Ումուդլու և աջ կողմից ընկած գյուղերը՝ Մոխրաթախ, Մեջշեն, Մաղավուս, Հակոբ Կամարի։ Այդ հատվածում որպես հերոսական գործողություններ ես կարող եմ ներկայացնել Վաղուազ գյուղի բնակիչների և տեղում ձևավորված ջոկատի անդամների հերոսական գործողությունները, 76 զոհ են տվել։ Մենք նույնիսկ չգիտեինք, որտեղ կապը ընդհատվել էր, երբ որ հակահարձակողական գործողություններով ազատագրեցինք ամբողջ այդ հովիտը, գյուղացիները մինչև վեր գյուղը կարողացել էին պահել։ Մարդկային, տեխնիկական և սպառազինության սուղ միջոցները երբեք չեն ընկճել հայ կամավորին։ Ընդհակառակը, նրանց կամքի ուժի, պատասխանատվության և խիզախության շնորհիվ է, որ դիմակայել են թշնամուն։ Իսկ այս ամենի մեջ թերևս գլխավորը հրամանատարի գործոնն է, քանի որ մարտի դաշտում իր անձնական օրինակն է ոգևորել և պատասխանատվության բարձր զգացումով համակել բոլորին։ Չնդրանի մատուցներում Ողոսագոմ գյուղ կա, դրա վերևի մատուցներում 7 ժամ մի շինելը մեր վրա գցած մնացինք, մինչև որ այդ բանը արտաբ ստրելը վերջանա, որ կարողանանք դուրս գալ, որովհետև ելել էինք ուղի տարակի տակ, դիմացան մի 10 ուղի, պահ կար, որ կարողա մի քիչ այն պահը լիներ, որ հետ քաշվենք կամ մի բան, բայց իր ներկայությամբ, իր դուխտալով իրոք մնացինք, պահեցինք և դա օրինակի համար շատ մեծ մարդական մտորություն էր մեզ համար։ Կկարողանար թիկունքից ղեկավարելու միջոցով կամ առաջադրանքը հանձնարարելուց հետո ինքը հանգիստ իր տեղը նստեր ու սպասեր, բայց անձնական օրինակով իր իսկ աչքով պետք է ինքը ուսումնասիրեր տեղանքը, պետք է բոլոր հնարավորություններն ու հարմարությունները նկատեր, որպեսզի առանց կորուստների մենք կարողանայինք հաջողության հասնենք։
92 թվականի ամառը հրետանին տեղադրված էր Կիչանի շրջակայքում, 4 կողմը հրետակոծություն էր, հակառակորդի կողմից անորիշ վիճակի մեջ էինք հայտնվել, այնպես ստացվեց, որ կապը խափանվեց։ Ես միանգամից վերցրի փչացած ալինկոն և գնացի Չլդրան, որտեղ որ տեղակայված էր շտաբը, ու անմիջապես հանդիպեցի Սեյրան Օհանյանին, ու միանգամից բողոքի ձևով ներկայացրի այն փաստը, որ աշխարհում փոթորիկա, հրետակոծությունա, պատերազմա, բայց մենք անորոշ։ Այն ժամանակ յուրաքանչյուր ալինկոն բավականին մեծ գին ուներ, ոչ թե դրամաիմաստով նկատի ունեմ, այլ արժեքի իմաստով։ Անմիջապես հանեց իր անձնական ալինկոն և տվեց ինձ, հասկանալով հրետանու ողջ գործունեությունը, անհրաժեշտությունը այդ պահին։ Միայն հեռակապի միջոցները չէ, որ սուղ էին այն ժամանակ։ Պատերազմի առաջին օրերից սկզբունքային էր։ Թշնամու կենդանի ուժը վերացնելը, իսկ զինտեխնիկան որպես ռազմավար վերցնելն ու նրանց դեմ օգտագործելը։ Եվ Մոխրաթաղի մոտակայքում հաջող ռազմական գործողությունից հետո հերթական ձեռքբերումը քիչ էր մնում հրամանատարի կյանքն արժանար։ Դիմավորում ենք հակառակորդին, հետո լսում ենք Օհանյանի հրամանը առաջ։ Մարտը շահում ենք հակառակորդ թողնելով դիակներ, ինչպես միշտ նահանջում է։ Իջնում ենք մոտավորապես 2 կիլոմետր, մեր հետախույզներով մի քիչ առաջ ենք անցնում։ Եվ մի բացատի մեջ տեսնում ենք հակառակորդի մարտական մեքենան կանգնած, դատարկ, թողած լքած։ Մոտենում ենք, տեսնում ենք, զննում ենք, նորմալ վիճակում է, տղեկը գալիս են ուրախանում են, հասնում են, որ մաղավուզի ջոկատը ևս մի հատ ձեռքբերում ունի, Օհանյանը գալիս է շնորհավորում, նստում է այդ մարտական մեքենան, գործի կցում։ Հետևից մեր մարտական մեքենան գալիս է իման մեթե հակառակորդ։ Սկսում է գնդակոծել այդ մեքենան։ Ու լավ եք պրծնում, նոր հասկանում է, մեխանիկն էլ չի մեղավոր մերը, ասում եմ մենք ունեինք մի հատ ընդհանրը մարտական մեքենայից երկրորդը որտեղ է։ Պարոն Օհանյանը հակառակորդի սադրիչ գործողությունների պատասխանը միշտ խրախուսում էր, միշտ արդարացրել է, որպեսի փոքր խմբերով մեծ գործողություններ իրականացնել։ Ղարաբաղյան գոյամարտի օրոք այդ գաղափարը ծնվել է Սեյրան Օհանյանից։ 5-ից 7 հոգի, 10 հոգու կազմով, թևերից, թիկունքից, ինչպես բացատրում էր Սեյրան Օհանյանը, հանկարծակի աննկատ, աննշան դիպուկ գործողություններ ռոպեների ընթացքում իրականացնել և հետ նահանջել։ Եթե կայացել է հետախուզությունը Մարտակերտում, դա իր շնորհքն է, որովհետև ինքը միշտ խրախուսում էր այդ տաղաներին և ամեն անգամ, երբ որ հակառակորդը փորձում է մեր ուղղությամբ մի հատ սադրիչ գործողություն կազմակերպել, պատասխանը ստանում է տասնապատիկ անգամ։ Մեր մարտական բոլոր գործողությունները առանձնահատուկ են փոքր ուժերով մեծ խնդիրների կատարման ունակություններով։ Անկասկած մենք քիչ ենք եղել և քանակությամբ և սպառազինությամբ ռազմական տեխնիկայով, բայց մենք կարողացել ենք մեր հրամանատարների մարտավարական հնարքներով, նորամուծություններով, շրջանցման, հակառակորդի թիկունք մխրճվելու, այսպես տարբեր գործողություններով նրանց խոճապի մատնել և հասնել հաջողություններին։ Առ այսօր էլի ինքը մնում է իր որոշմանը, էլի ինքը հիմնավորում է այդ ամենը։ Որպես հրամանատար, որպես սպա իրան ցուցաբերեց դրոմբոնի ուղղության վրա, երբ որ 4 տանկ ինչ եկան մեր վրա։ Հակառակորդը Մարտակերտ մեհմանա ճանապարով կարողացել էր մի քանի տեխնիկայով 4 տանկ, 2 գրադ կայանք, ավտոմոբիլային տեխնիկաներ եւ այլն կարողացել էին շրջանցել, որտեղ որ մենք չէինք սպասում եւ հայտնվել մեր թիկունքում։ Այդ դրոմբանի տարածքում թուրքերը զարահատ տեխնիկով եկել են շրջանցել, իրենք մնացել են բլրի մյուս մասը։ Եվ Ֆելիքս Գզողյանը
չդրան մարդագեր ճանապարհին հանդիպում է այդ զորախմբին։ Բոլորս բեվեի Բարսելոնում տեսն ինչ կա ոնց են ջոկատները բան ու տեսա արդեն ճանապարհին ասել է տանկ։ Ես առաջ գնաց տանկի առաջ։ Կրակ են բացում մեքենայի վրա եւ վիրավորվում են մի քանիսը։ Մեր ժամանակ ես կապվեցի Սիրան Օհանյանի հետ։ Եվ ասեց սենց։ Մի անգամից ճակատը տեղափոխում եմ թիկունք, Հարությունյան Սուրիկ, մեր մարտական ընկերներ, իրեն հակատանկային դասակ կազմի հետ միասին ուղարկում եմ այնտեղ, որպեսզի կարողանանք թիկունքից ետ մղել նրանց։ Իհարկե ուշադրություն դարձնելով նաև ճակատային մասով, դրմբոն մարտակերտ ուղղությամբ։ Ժորայինները կապի հանում, որ ժորան աթերքի ուղղությամբ սկսի աշխատելը։ Կապի հանեցի գրած ժորային և ասացի, որ հակառակորդը գտնում է մոտավորապես մեզնից 200 մետր հեռավորության վրա։ Կապում մեզնի 14-1 սիրուն տեխնիկա կա, նոր տեխնիկա այլը, եսի պիտի վերցրենք, ոնց անենք։ Ասեմ դու որտեղ ես, կարաս հստակ ասես տրատեղը, որտեղ։ Ասում են հենց հավի ֆիրմա կա, այդ հավի ֆիրմայի մոտ են իրանք։ Եվ Ֆագոտի հաշվարկը եկավ, եւ Սիրան Օհանյանը դրմբոնի ձախկովով այդ ճանապարհով եկավ։ Քարտեզով նայում եմ, հոպում եմ հենց, մի 4 հատ իրար հետևից, գնում է դիպուկ, կպնում տրանց հետ։ Ազնակազմին նրանք դիպուկ կրակով կարողացան հակառակորդին խոցումը իրականացնել եւ կարողացանք մեր թիկունք մտած զորախումբը ամբողջությամբ ոչնչացնել։ Տանկերից երկուսը հակատանկային միջոցների շնորհիվ խոցվեց, իսկ տանկերից երկուսը փախուստի ժամանակ կանգնել էին անտառում, այդ խոշոր ծառերի միջև էին մնացել։ Այս փոքրացի ուժերով մենք կարողացանք ոչ մենակ ոչնչացնել իրանց, այլ 4 տանկ մենք վերցրինք մեր բանակի համար։ Առաջի անգամ, որ իսկականից կրակը բացել է, կանչել է իր վրա, այդ Սիրան Օհանյանն է եղել։ Միջև վերջերս էլ գրած ժորան ասում է, որ մեր մարտական գործողությունների այն միակ դրվագներից մեկն է, որ կարելի ասել, որ այդ ժամանակ կրակը ղեկավարում էի հենց սկզբունքով, որ ագոն վզվայու նասիբյա։